ջան, ես ամեն ինչ պատրաստեցի, երեխաները իրենց համար բան են պատրաստում, որպեսզի ուտեն։ Հետա Սերժը եկավ, հետա Վարշանայիչկա։ Да, по воскресеньям, по возвращению как-то. Սա է Դավիթը, Դավիթ, իմ սիրուն Կարլանա, էս սրանք վար է մեռնում արևից։ Այ, այսպես լցրել է, հեսա իրանք սարքում են լավաշով, Լավաշով։ Ոնց որ բան էլի, ինչ են ասում, ոնց են ասում, շավուրմա։ Ah, pardon. Մակոջինետը։ Ժողովուրդ ջան, տեսեք Դավիթը ինչ է պատրաստում։ C'est un truc de daubard. C'est un quoi? Բանը, այդ շավուրմա է անում։ Eh oui. La pas changé, pas changé. Bon, c'est un mec après, ça va. Bah ouais. Սիրուն տղես։ Как на провозжи. Ok. C'est bizarre. La sauce. Il y a le truc piquant aussi, j'ai acheté plein de sauces là, t'as vu? Il y a aussi le. Comment ça Non, mais s'appelle? celle-là, elle Chili, chili. Non, mais celle-là, elle a- C'est piquant? Celle-là, elle arrache. C'est vrai? Oui. C'est quoi comme le nom? Goûte. Samouraï. Ah non, Ton samouraï. doigt. Ah non, non, non. Avec une frite là. Non, չէ, չեմ ուզում։ Շատ կծու է, հետո մռմռա։ Ասում ահա որ կծու է։ J'ai laissé un petit peu, hein. Չէ, բան կծու չէր։ Տեսեք ոնց է անում։ Ah ben c'est sûr que quand on va manger tout ça, Non, hein. tu fais un mauvais pliage. Vous mettez pas dans air fryer, grillé? Fais gaffe. Vous faites griller, Carla? Hein? Pourquoi vous grillez pas dans air fryer sur le grillade? Ah mais non, la Cloud, tu l'avais toi pour Oui, faire ça. Oui. Mais c'est le mieux. Ժողովուրդ ջան, մի հատ նայեք իմ հարևանուհու տուն ենք եկել, մի հատ նայեք Նադինի պարտեզը, հրաշք է, երեխեք։ Իր աղջիկը Էմիլին իմ բասկետբոլ էր խաղում իմ հետ։ Ինքը, c'est Émilie qui a fait quand même le gros partie, non? Elle faisait les plats. Ouais. Էմիլին ինքը աշխատում էր այդ Ժարդենի խանութում։ Մի հատ խնդրում եմ նայեք էլ այս պարտեզը, այս գեղեցկությունը։ Աղջիկը ամբողջ էս ամեն ինչը սենց իրա ձեռքով ծառերը, չեք պատկերացնում մաքրությունը։ C'est toi t'as passé la tondeuse? Et c'est qui a passé la tondeuse? Bravo Nadine. Մի հատ նայեք էլ երեխեք, c'est magnifique։ Էս էլ, ça c'est ton jardin, Nadine? Ah non, attends, tu veux rire? C'est plus organisé le tien. Ասում է Սերժին, չի ասում, քոնը երևում է, որ կնոջ։ Մի հատ խնդրում եմ նայեք, երեխեք։ Ինչքան գեղեցիկ է։ Ուրեմն մեր Նադինի ամուսինը Բեռնաղը մեր բասկետբոլի ղեկավարներից էր։ 10 քանի, 10 չէ, 20 քանի տարեկանում միանգամից բոչկաներն ատկազ են անում։ Իրանց մոտ գենետիկայի մեջ եղել է էլ այդ ընտանիքը։ Տեսնեք ինչ լավն է ժարդենը, պամիդորները, լոբին։ Ինքը իր համար մեն-մենակ է հիմա ապրում։ Ասեմ, շատ ծանր տարավ, գիտեք ինչ ամուսիններ են երեխեք։ Պատկերացրեք, էս Նադինը իր ամուսնու հետ պայքարում է, արդեն պայքարում էր 50, 50 տարի։ Քանի հատ վիրահատություններ, բոչկա երկու անգամ դրեցին, բան, գրև արեցին այդ բոչկաները, հետո նորից էլ մի անգամ չկպավ, երկրորդ անգամ եւ այլ եւ այլ, в общем, հետո սիրտը վիրահատեցին, դե այդքան դեղեր, այդքան քիմիական նյութեր։ 2 տարի առաջ մահացավ։ Մի հատ լույս է անգնում, ինձ թվում է, այս լույսը գալիս է ստեղից։ Վերջը ինչ որ է, ժողովուրդ ջան։ Ու մեր ինձ ամենամոտիկ հարևանն էր իմ սկեսուրի։ Շատ լավ մարդիկ են, շատ։ Այդ մարդը տենց մարդու նման ուժեղ մարդ ես չեմ տեսել։ Այդ տիպի ուժեղ մարդ ես չէի տեսել։ Պայքարեց մինչև վերջ։ Ու գիտեք ոնց էր պայքարում, պայքարում էր, որ ինչ ասեմ, սենց որ պիտի ես ապրեմ։ Եվ գիտեք, դա այնքան կարևոր է, դա կոչվում է մեդիտացիա, եւ շատերը նաեւ մտածում են, որ դա հոգեբանական պրոբլեմ է, ոչ, այո, եւ յուրաքանչյուր մարդ կարող է անել։ Եկավ մյուս հարևանուհին, խմորեղենը ձեռը, տեսնենք ինչ խմորեղեն է բերել։ Ահա։ Il est beau, hein? Ah, ben oui, mais tu le couperais pas, je l'amènerai comme ça pour le. Երեխեք ջան, ժողովուրդը գնում են։ Բարի տղես։ Բարև, բարև։ Բարու, բարև։ T'as mangé? Non, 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 c'est pour ça que j'ai dit, maman, on fait tout, mais tranquille. Պրծավ արձակուրդ տղես։ Ոնց է, լավ հանգստացար։ Դե լավ է։ Մեռնենք կյանքիդ։ Մյուս ռես արդեն մենք կգանք։ Ouais. Օգոստոս ամսին Աստված առաջ։ Էլ արձակուրդ չունես էս տարի, Դավիթ։ Էլի կվերցնեմ օգոստոսին։ Հա։ Էն կոշիկները դրիր են մեկելները։ Ouais. Բան չես մոռացել։ Բան չէ։ Իմ սրտիդ։ Կզանգես, տեսնեմ ինչ գնե առար, ինչ ընտրեցիր։ Ah, je sais pas si je vais trouver, tu me dis. Այնքան դժվար մարդ ես դու, մի հատ կոստյում այրի առ հագի դու մի օրվա համար։ Ես քեզ խորհուրդ կտամ դա 10 եվրոյանոց առնես։ Մեկը այդ ընդամենը հագիդ մնալու է 2 րոպե։ Ինչ 2 րոպե, մի օր, հա։ 2 րոպե հանելու ես վրաս։ Հանում։ Կոստյումը կհանես, Բան անեմ։ կոստյումը կհանես հետո, էլ ուզում ասեմ քեֆ անելու վախտը։ J'espère que c'est pas moi qui vais le porter. Մի հատ կոֆե խմի C'est sur գոնե։ leur truc, là, avant Կոֆե que ça խմի։ Z. Հա։ Կոֆե խմի, Դավիթ։ De quoi? De quoi? Il faut le porter? Porter de quoi? Mais Ferrat, tu sais, il va être assis sur un truc, là, comme les mariages marocains, là. Oh putain. Non, non, où ils sont assis, où il y a quatre mecs qui tiennent le truc, là. Ո՞վ ա դա հանդել դու։ Mais je sais pas, si c'est moi, il faut qu'il y ait quatre mecs de ma taille. Il a dit. Ouais, jusqu'à ce soir. Bah oui, enfin, ils arrivent jusqu'à 2h, 3h. J'ai peur à me poser. Je te le dis, par contre. Jusqu'à 1h. C'est horrible ça à chaque fois. Non, mais. Allez, Allez, bisous, maman. On se laisse le temps en fait pour faire les boutiques. Non, pitié. Si, si, j'en peux plus de toujours devoir me dépêcher. Bisous. Pas bisous. De devoir me dépêcher sans arrêt. Pour. Dès qu'on va faire les boutiques, tu me dis allez, allez. Non, non, arrête, arrête. Celle-là, Tu... on rentre pas, ça sert à rien. Anna, tu le stresses pas, s'il te plaît, David. Monte. Il est là. Allez, c'est bon. Merci beaucoup. Bon, Bisous, arrête. Bisous. Bisous, մեռնեմ արևիդ։ Հաջող։ Toi. Quelle chaussure? Ah, C'est à maman. Et oui, Mes pantoufles? Oui. Les Hoka. Je vais devoir me revérifier quand même. Vérifie dernière minute. Աստված ձեր հետ։ Je croyais que c'était Je serais pas contente, hein, partir avec. Moi, non, franchement, sans ça, je peux pas marcher trop longtemps. Ben écoute, tu donneras bonjour à tout le monde. Ouais, je leur passe le bonjour et Passez on vous bonne- attend. Oui, là. On vous attend. C'est bien quand vous venez, c'est triste quand vous partez. Ասում ուրախանում ենք որ գալիս են, տխրում ենք որ գնում են։ Ախ, կոնյակն էր մոռացել տղաս։ C'est jamais quoi? Le cognac. Ah oui, genre de cognac. Ciao. Bisous. Bonne route. Merci. Ciao, ciao. Je vais mettre le GPS. D'ores et déjà. C'est petit. Ժողովուրդ ջան, գնացին։ Առաջին անգամ ձեր Անահիտը խալաթով։ գնացին, Աստված իրանց հետ, մինչև արդեն էլ ինձ թվում է էլ Կարլան չի գա այդ վիճակում, դրա համար չենք ուզում, որ ինք իրանք գան, մենք արդեն սրանից հետո կգնանք ավելի հաճախակի։ Դե լավ, գնանք մի հատ հիմա նախաճաշեմ։ Հացը թռել է արդեն։ Պատուհանը փակեմ, որտեղ սկվազնյակ ա, խփում ա մեջքից։ Գնացին երեխեք, Աստված իրանց հետ, մեռամ դրանց կյանքին։ Գալիս են, ուրախանում ենք, գնում են, տխրում ենք։ Բայց ինչ արած, կյանքն է։ Կարլան չմոռացա, վերջին րոպեին հիշեցի, տվեցի բան, ինչա, կանֆետի, շատ կհավանեմ։ Ճիշտն ասած, էլ նորն այդ տղան զանգել էր, ասում է, եթե ուզում ես, էլի կա ելակ։ Ասեցի, չէ, բայց փոշմանեցի։ Բայց դե հերիք ա, չէ լավ։ Պարզվում ա, բարի լույս ձեզ, երեխեք ջան։ Պարզվում ա իմ էկրանից էր, էս բանից էր, այդ սրանից էր ջարդվել էր, լույս էր ընկնում։ Ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Երեխաները գնացին, Աստված իրանց հետ, մի քիչ դուրս եկան, որովհետև Դավիթը հարսանիքի համար իրան պիտի կոստյում, դեռ գտնում ման ա գալի կոստյում։ Ես ինչպես նայում եմ, իմ պատուհանները պետք է լվացվի, բայց ինձ թվում է դա կանեմ, երբ որ դա կանեմ, երբ որ արև չլինի շատ, որովհետև աչքերիս ա ընկնում, չեմ կարողանում։ Ինչպե՞ս եք, սիրելիներս։ Ես արդեն այսօր ամսի քանիսն ա, այսօր ամսի, այսօր շաբաթ է և մեր ամսի 4-ը։ Ասեմ ձեզ, որ հիմա ձեր Անահիտը ինչքան պետք է գնա ու անցնի արդեն, հավաքածու մի հատ նայեմ։ Երեկ մի քանի պրոբլեմատիկա կար, զանգեմ բոլորին գրեմ իմ ժողովրդին, որ պրեզենտացիաների ժամանակ գան քարտով։ Առաջ ես վերցնում էի չեք, բայց այս սոցիալական տենց չի աշխատում, լրիվ ուրիշ է սիստեմը։ Մի քիչ սենց տրամադրությունս ընկավ, հետո ասի Անահիտ, չտխրես, չտխրես, որ ամեն ինչին կա սոլյուսիոն, հնարավորություն։ Հիմա ամսի 10-ին գնում եմ կողքի քաղաքը, որ ֆորմացիայի, և տեղ ես եմ, в общем, կհանդիպեմ այդ աղջկա հետ, կտեսնենք ինչ ենք անում։ Այդպիսի բաներ։ Հիմա ես գնամ տեսնեմ ինչ եմ գնելու, որովհետև ամբողջ այդ թղթուղթը կա մոտս։ Հասկանում եք, ես պիտի ընտրեմ ճիշտ ռազմերները։ Պրոբլեմը դա է։ Մայրիկը ոնց որ արթնացավ, գնամ մի հատ բարևեմ մամային։ Գնացինք միասին, ժողովուրդ ջան։ Մամ ջան, բարի լույս, ո՞նց ես ցավդ տանում։ Սամտրիկ ես անում։ Կրծար։ Նոր ես անում։ Դավիթեն գնացին։ Գնացին։ Հա, 8-ին։ Երեկ իրանց։ Հա, եղա բեռնում արա։ Դե կեր լավ, հետո կգամ կխոսանք, հա, որ դրսես դուրսը կկանչես ինձ, հա։ Կեր ցավդ տանում։ Եղա։ Չի, ցավը անցնում ա, չէ՞, արդեն կամաց, հա, դե լավ ա։ Արդեն արամ շրջել։ Դե լավ ա, դե լավ ա։ Այդ կողքի, էս կողն էր բռնվել, չէր կարող շնչել։ Ասեցի, չէ, նենց վախեցա, որ զանգեց, ասեց, Անահիտ, զանգեց, ասեց, Անահիտ, արի, երեխեք, անենց եմ վազել, որ էլ դու սուս։ Դե լավ, որ ստեղ եմ, երեխեք ջան, մի հատ եկեք, այդ կինը, որ շատ էր խռովել, որ ես իրա նվերը ցույց չէի տվել, իհարկե իմ տարիքին այդ խռովելն ուղղակի ծիծաղելի էր։ Ահա, սիրելի տիկին ջան, քո նվիրած քո նվերդ։ Ես իմ սրբերի անկյունում ա գտնվում, ուղղակի ցույց չէի տալիս այդքան բան։ Ցույց չէի տալի, որովհետև ամեն բան ցույց չեմ տալիս, սենց չի կարելի նեղանալ։ Երբ որ մարդը նեղանում է, իր օրգանները նեղանում է։ Իսկ ինչու նեղացնեք ձեր օրգանները, եթե կարող եք պահել լայն և ընդարձակ։ Խեղճ երեխես բերեց ինձ, իմ համար էս բանը, ինչա, մասկան, այսօր երեկոյան միասին կդնենք։ Ուզում էր ինքը դներ, բան, բայց ժամանակ եղավ, ժամանակ չեղավ, ժողովուրդ ջան։ Ստեղ են ասում, чё это такое, էլի։ Այնց փոշի է նստում իմ տունը, այնց փոշի, էլ դուք սուսեք, էլ դուք սուսաք։ Եկեք հիմա ես մի հատ էս իմ մակի բանը տեղավորեմ, գլուխիս է ավարտում, բայց ոչինչ։ Ես որոշել եմ մի քիչ դուխիների ունենամ տարատեսակ դուխիներ։ Այսպես, այստեղ, սա ինչի դուրս եկավ։ Այստեղ։ Սա կախեմ արծաթեղենը։ Շատ շնորհակալ եմ բոլորի տված նվերների։ Ուղղակի խոսքեր չեմ գտնում, ասեմ, որ դուք ինչքան լավն եք։ Նվեր թե աննվեր։ Ամեն անգամ դնելուց կարոտում եմ ու կարոտում։ Երեխեք, այնքան, այս անգամ չգիտեմ ինչի, այս անգամ չգիտեմ ինչու, երևի քիչ մնացի։ Մի տեսակ շատ եմ կարոտել։ Նենց կուզեի սենց աչքը փակեիր, բացեիր, գտնվեիր այդ երկրում, հետո նորից էլի հետ գայր, մի շաբաթ հետո նորից հետ գայր։ Նրանք, ովքեր ապրում են Հունաստանում, մոտիկ են ապրում, 2 ժամ, որ Հունաստանում ապրեի, կգնայի մի հատ սուրճ կխմեի, կգայի։ Սա դնեմ այստեղ, որպեսզի չմոռանամ ես այն։ Սերգեյն եկավ։ Դե լավ, երեխեք, գնացինք, էս կողմը մաքրեցի։ Գնամ անցնեմ լոգա սենյակը։ Սա նամազի իզի։ Օրա, зубной паста, վայ։ Երեխեք, մոռացա Maman, y a pas un truc qui t'a fait hier soir, non? Hein? C'est moi aujourd'hui. Non. Ça dépend qu'est-ce que t'as mangé. Moi, j'ai mangé que mes trucs. Et le chèvre. T'as peut-être mangé le poisson. Այսպիսի բաներ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ, ժողովուրդ։ Չնայած ամեն օր մաքրում եմ, բայց ամեն դեպքում, ամեն դեպքում Ապակին մաքուր է, երեկ եմ լվացրել։ Voilà։ Գնացի նոր քաղաք, մոռացա գնեմ։ Ահա։ Գիտեք ինչ անեմ, թողնեմ, թող այս էս չորանա, հետո կփակեմ, կդնեմ, որ երեխեքը մյուս անգամ գան, մի հատ, չնայած ինձ թվում է, ինձ թվում է, երեխաները մենք կգնանք ավելի շուտ, որովհետև չեմ ուզում ուշադրություն գնամ, ստիպաբան գնամ, կամ ճանապարհը հեռու է։ Իր այդ վիճակին քնում են երեխեք ջան։ Մենք ենք լինելու ճանապարհորդ ոզնի։ Գնալու ենք ու գալու միասին։ Գնացինք իմ գազան տղան։ Գիտեք ինչ ա արել, երեխեք, իմ գազանիկ տղան մի վայրկյան։ Ու իմ սիրուն աղջիկը տեղերը հավաքել ա։ Իմ դերաջան։ Սա Սերգեյի շորերն ա, պոլկեն ա կխփել, ջարդի ջնջխել։ Այ Դավիթ։ Ասել մամային ում ա քաշել։ Ում պիտի քաշի, իրա մայրիկին։ Սենց դնեմ ստեղ։ Ու պոլկիկի, ա, գտել այս մեկը։ Պոլկիկի այդ բանը կա, այդ պտուր, այդ պետլյաներն անգետ։ Սա ա, երեխեք։ Այ սրանք։ Մի հատը գտանք, անցանք մյուսին։ Տեսնենք, երեք հատը, երկու հատը չկա։ Սենց հատիկ-հատիկ հանեմ, որովհետև հեն այ մյուսն է գտա։ Էլի շալվարները դնեմ, ըստ դրա կորոշենք ոնց ա։ Չէ, չի գտնում Անահիտը։ Անահիտը չկան։ Ժողովուրդ ջան։ Սա է շորտիկը։ Ահա, սա այսպես։ Հիմա գնամ եմ մնացածը բերեմ։ Վալա, երեխեք ջան, այս սենյակն էլ հավաքվեց, կուկու։ Հիմա վերցնենք էս սրանք եմ բերում մի անգամից։ Դատարկ շշերը։ Ասա էլ այստեղ, գնացինք։ Սրբիչները տանեմ, լվանալու։ Գնամ մի հատ լվացք գցեմ։ Գնանք մի հատ լվացքը գցենք միասին։ Միասին չէ, ես գցեմ բանը։ Ժողովուրդ ջան, ես հիմա տանը տեղավորեմ, զգացի, որ Սերժի շալվի տալանտի պակաս կա, բայց նայ, չկա ոչ մի լվացք։ Հիմա եկեք մի հատ սա էլ։ Էս էլ իմ տղայի հանցագործությունները։ Եկեք սա փակեմ, որովհետև այս կողմից էլ դուրս եկող դժվար թե վրատ լինեն, վրատ լինեն։ Так, Եկեք գնանք մամայի մոտ, երեխեք, ակնոցները դրել եմ, որտեվ դուրսը պիտի նստենք։ Էս հանգստությունը, երեխեք։ Ող, էս ինչ լավ է սա։ Մայրիկի փոքրիկ անկյունը։ Էս ինչ ընտիր եղանակ ա, մամ։ Ող, ժողովուրդ, մի հրաշք, մի հրաշք։ Սա պետք ա վայելել մի գոնե 5 րոպե։ Ասում եմ, գնա նստի մի քիչ վայելի էս գեղեցկությունը։ Ասում եմ, գնա Անահիտ, գնա նստի մամայի հետ մի քիչ վայելի էս գեղեցկությունը, թե չէ գործը հա էլ կա, ասել քեզ գործը իշի պես բան ա։ Ոնց ես։ Ոչինչ, այսօր Լավ եմ արդեն մի քիչ։ Հա, դե լավ է։ Շունչս որ քաշեմ, էլ բան շատ։ Էն հոմեոպատին չմոռանաս էլի, հոմեոպատին քեզ շատ օգնեց։ Այսօր էլի մի երկու անգամ գցի բերանդ, հա։ Հարկ ասում։ Այսօր ո՞նց է եղանակը լինելու, մետեոլոգ ջան։ Մինչև այսօր շաբաթ է, ամսի 4-ն է, չէ՞, այսօր։ Հա։ Հա, մինչև մյուս շաբաթ, ասենք, նայում եմ, մինչև մյուս կիրակի, երկուշաբթի, 31, 32։ Բա ինչ են արդեն շուխուրը գցել, թե։ Չէ, շաբաթ էլ է հովով գնում։ Հա, բա ասում են, վա, հինգշաբթի, ամիսը կիսվում է, հինգշաբթի սաղ հետ են երեկ ասում 40 աստիճան։ Նո, նո, չկա 40։ Պանիկայի մեջ են ընկնում այս ժողովուրդը։ Ադե թողել 40։ Երեկ բա որ մի հատ տղա ինձ ասում է, այդ հարևաններից, ասում է, այս տարի գիտեք ինչքան, հիմա ասում է, այս ամսվա մեջ գիտեք ինչքան են մահացել շոքից, ով է տեսել շոքից մարդ մահանա։ Հիվանդ են։ Պանիկա են, էլի։ Պանիկա, բայց սա այդ բաներն է, մամ, տելևիզորը անդադ էդ են խոսում, զգուշ եղեք, ջուր խմեք, ջուրը ցպնեք վրեքները, դռները փակեք, մտեք ներս։ Մարդկանց գցում են պանիկայի տակ, էլի։ Դե ինչ, սիրելիներս, եկեք սրանով ավարտեմ իմ վլոգը։ Ցանկանամ ձեզ բարի դիտում, ցանկանամ ձեզ գեղեցիկ օր, ցանկանամ ձեզ առողջություն, ամենակարևորը, եղեք առողջ, եղեք դրական, եղեք ուրախ։ Համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ շատ-շատ եւ եւս մեկ անգամ շնորհակալ եմ ձեր գեղեցիկ կոմենտների համար, ձեր գեղեցիկ բառերի համար մայրիկիս հանդեպ։ Շատ մերսի, ուրախ եմ, որ դուք կաք, ուրախ եմ, որ ես գտա ձեր նման լավ, բարի, դրական մարդիկ։ Համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ շատ-շատ եւ ինչպես միշտ, եկեք ասեմ պակա, պակա։